Հայերը փակել են Իսպանիա-Ֆրանսիա մայրուղին։ Ցուցարարները երկու ուղղություններով բաց են թողել մեկական գիծ շտապօգնության մեքենաների համար։ Ակցիայի մասնակիցները պահանջում են, որ Իսպանիան ճանաչի Արցախի անկախությունը եւ դադարեցնի զենքի վաճառքը ահաբեկչական Թուրքիային։ Արցախի անկախությունն արդեն ճանաչել է Իսպանիայի Կատալոնիա մարզը։ Գերմանիայի հայ համայնքը ակցիաներ է անցկացրել Մյունխենում։ Արցախի անկախության ճանաչման թուրք-ադրբեջանական ահաբեկիչների սանձազերծած պատերազմի դեմ պայքարի պաստառներով նրանք շարժվել են քաղաքի Մարինապլաց գլխավոր հրապարակ։ Գերմանիայում շատ քիչ են ներկայացնում Արցախի պատմությունը, շատերը ինֆորմացիա քիչ ունեն։ Հարցադրում կա, թե ինչի Եվրոպարլամենտը, Եվրոխորհուրդը պասիվ միջամտություն է ցուցաբերում։ Փորձում է հավասարության նշան դնել ագրեսորի եւ պաշտպանողի միջեւ։ Եվրամիության բացառիկ դերը այս կոնֆլիկտի լուծման հարցում, մասնավորապես Գերմանիայի, որը այսօր տարօրինակ ձևով ոչ այդքան ակտիվ է, մեր տեսակետներն են ներկայացված Արցախի անկախության ճանաչման հարցը։ Ֆրանկֆուրտում Արցախի թեմայով միջոցառումներ կանցկացվեն նաև նոյեմբերի 7-ին։ Աշխարհահռչակ հայ դաշնակարուհի Լուսինե Խաչատրյանը հանդես կգա Ֆրանկֆուրտի միջազգային թատրոնում հանուն խաղաղության և իհիշատակ Լեռնային Ղարաբաղի պաշտպանության համար զոհվածների հիշատակին։ Նաիրի Մուրադյան, ժամը լրատվական։